ՀԱԿ-ի հայտարարության վերաբերյալ կարող ենք նշել հետևյալը։ Մենք հայտարարել ենք, որ բաց ենք համագործակցության եւ համախմբման համար բոլոր այն ուժերի հետ, որոնք կիսում են մեր գաղափարները, որոնք տեսնում են, որ այսօր Հայաստանում իրական, ռեալ փոփոխություն բերող ուժը Ուժեղ Հայաստան Սամվել Կարապետյանի հետ դաշինքն է։ Ինչ վերաբերում է կոնկրետ ՀԱԿ-ին, պարոն Կարապետյանը, մեր կուսակցության խորհրդի անդամ Նարեկ Կարապետյանը առիթ ունեցել է նշել, որ մենք միավորվում ենք նոր ուժերի հետ, այն ուժերի հետ, որոնք նախկինում իշխանություն չեն եղել եւ չեն կրել պատասխանատվություն Հայաստանի Հանրապետության ներկա վիճակի համար։ Մենք այդ առումով բաց ենք նոր ուժերի համար։ Ինչ վերաբերում է մյուս ուժերին, համագործակցության ձևաչափերը կարող են տարբեր լինել, բայց եթե խոսում ենք միավորման մասին, նկատի ունենք նոր թարմ ուժեր։ Մենք բազմիցս նշել ենք, որ Հայաստանում իշխանության պետք է գա նոր անձ, եւ այդ անձը լինելու է Հայաստանի ապագա վարչապետ Սամվել Կարապետյանը։ Մեզ պետք են նոր անուններ եւ մենք պետք է դուրս գանք նախկինում եղած անունների շրջանակից։ Սա է մեր դիրքորոշումը, որի վերաբերյալ պարոն Կարապետյանը առիթ ունեցել է հայտնել, բազմաթիվ անգամներ հայտնել է։ Մենք չենք գնահատում նախորդ իշխանությունների գործունեությունը դրական ու բացասական տեսանկյունից, դրա գնահատականը տալիս է ժողովուրդը։ Մենք ասում ենք, որ մենք ենք այն ուժը, որը բերելու է իրական փոփոխություններ, որը 2 ամսից Հայաստանը դարձնելու է ուժեղ երկիր։ Շնորհակալություն։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում և Telegram-ում։